Բարեձեզ, շարունակում ենք բարը կոնֆլիկտում հաղորդաշարը։ Այսօր մենք արտահերթ հանդիպման առիթ ունենք, բանն այն է, որ ամսի 20-ին նշվեց փախստականների միջազգային օրը։ Մենք որոշել ենք, որ շարունակել նախորդ մեր զրույցը եւ խոսել փախստականության թեմայով Ղարաբաղյան հակամարտության համատեքստում Ղարաբաղյան հակամարտության կամ Ադրբեջան-Արցախ հակամարտության համատեքստում խոսել ուրեմն փախստականության խնդրի մասին։ Նախ ուզում եմ ասել, որ մի շարք կազմակերպություններ, որոնք տարիներ շարունակ զբաղվել են Ադրբեջանից տեղահանված բռնություններով, ուրեմն ուղեկցվող տեղահանությամբ փախստական դարձած ադրբեջանահայության փախստականության թեմայով մի շարք կազմակերպություններ դիմել են Միացյալ ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղարին, փախստականության հարցերով կոմիսարին, ցեղասպանության հարցերով նրա հատուկ խորհրդականին, կարևոր մի փաստաթղթով, որտեղ բացատրվում է, որ ըստ էության ադրբեջանական փախստականներ գոյություն չունեն։ Ես ուզում եմ հիշեցնել այն ամենին հիմնավորումը, այն, որ նախորդ անգամ ասվել է, բայց այսօր էլ պետք է մենք ավելի կոնկրետ, ավելի հստակ ասենք այդ բանը, այն սկզբից այն միտքը, որ ուրեմն փախստականը դա իր կյանքին սպառնացող վտանգի պատճառով իր քաղաքացիության երկրի սահմանները թողած եւ այլ մի պետություն անցած խաղաղ բնակիչն է եւ նկատենք, որ ադրբեջանցի որևէ մի մարդ այս սահմանման, այս պահանջին չի բավարարում, որպեսզի կոչվի փախստական, որովհետեւ նախկին խորհրդային Հայաստանից ադրբեջանցիների 90%-ը գրեթե ուրեմն 80% ավելի շուտ բնականանափոխությամբ ուրեմն տեղափոխվել է Բաքու, Կիրովաբադ, Գանձակ կամ Շամախի եւ այլ տեղերում ապրող հայերի հետ բնակարանների փոխանակություն է կատարել, ընդ որում շահեկան ձևերով, որտեղ հայերն են, որ բռնությամբ տեղահանված են եղել, եւ ուրեմն մնացած մասը ստացել է փոխհատուցում երկրաշարժից հետո, երկրաշարժի պատճառած վնասների ուրեմն փոխհատուցման համար։ Այս հանգամանքը թույլ է տալիս ասել, որ խորհրդային Հայաստանից ադրբեջանցի փախստական չկա, բայց բարձում է նաև, որ ադրբեջանցի փախստական չկա նաև Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզից եւ շրջակա այն նրան հարակից այն տարածքներից, որոնք այսօր գտնվում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իրավասության տակ։ Ինչու՞։ Բանն այն է, որ քիչ առաջ, ինչպես ես ասացի, փախստականը խաղաղ բնակիչ է, որը իր կյանքին սպառնացող վտանգի պատճառով է փոխում իր քաղաքացիության երկիրը։ Ադրբեջանցիները ոչ հարակից շրջաններում ապրող, մարզի հարակից շրջանում ապրող ադրբեջանցիները եւ ոչ էլ ներսում ապրող մարզի սահմաններից ներս ապրող ուրեմն ադրբեջանցիները չեն եղել բնավ, չեն եղել խաղաղ բնակիչներ, որպեսզի հնարավոր լինի նրանց վերագրել փախստականի ուրեմն բնութագիրը տալ, այդ կարգավիճակը նրանց վերագրել, չկա այդպիսի բան։ Թե Շուշիցին ամիսներ շարունակ գնդակոծել է ուրեմն Ստեփանակերտը եւ այնտեղ խաղաղ բնակիչներ եթե եղել են, նրանք պետք է ցույցեր անային, բողոքեին Ստեփանակերտի գնդակոծման համար, չեն եղել այդպիսի ցույցեր Աղդամում, որոնք փակել են ճանապարհները, չեն եղել այդպիսի բան նախկին Լաչինում, չի եղել այդպիսի բան, փակել են եւ մենք հնարավորություն չենք ունեցել ազատ դուրս գալու մարզի սահմաններից, դա մի միջազգային իրավունքի համաձայն դա
շրջափակում է, որը պատերազմի տեսակ է, եւ որին մասնակցել են զանգվածաբար մասնակցել են ադրբեջանցի այսպես կոչված խաղաղ բնակչությունը, խաղաղ բնակչությունը այնտեղ չի եղել։ Բայց մյուս կողմից դա այն որ նրանք փախստական չեն, բացատրվում է նաեւ այլ մի հիմքով, դա այն է, որ նրանք իրենց քաղաքացիության երկիրը չեն փոխել։ Իրենց քաղաքացիության երկիրը չեն փոխել, որովհետեւ եղել են խորհրդային Ադրբեջանի ուրեմն քաղաքացիներ, հետո ադրբեջանական հանրապետության քաղաքացիներ եւ տեղափոխվել են նույն ադրբեջանական հանրապետություն, այնպես որ իրենց քաղաքացիության երկիրը նրանք չեն փոխել, որպեսզի հնարավոր լինի նրանց վերագրել փախստականի կարգավիճակ, տալ նրանց այդ կարգավիճակ, հնարավոր չէ, բայց ես պետք է նկատեմ, որ ադրբեջանցիները սիրում են թե Հայաստանը բնակ ադրբեջանցիներին, թե Արցախու այսօրվա ուրեմն տարածքներից դուրս եկած ադրբեջանցիներին անվանել փախստական, ինչու՞։ Որովհետև փախստականը ենթադրում է բռնությամբ տեղահանություն։ Որովհետև եթե ասում ես փախստական, ապա նշանակում է, որ մյուս կողմը, հակամարտության մյուս կողմը, կոնֆլիկտի մյուս կողմը բռնություն է գործել, որպեսզի տեղահանի զորով իր բնակության վայրից հանի այդ բնակչությունը, այդպիսի բան վերագրել հնարավոր չէ, որովհետև մարզի սահմաններում ապրող ադրբեջանցիները չեն եղել խաղաղ բնակիչներ, մասնակցել են Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի դեմ սանձազերծած պատերազմին, Շուշի, Խոջալու, չէ, եւ մնացած բոլոր տեղերում Մալիբայլի, ինչպես այն ժամանակ անվանում էին, բոլորով մասնակցել են շրջափակմանը, բոլոր ճանապարհները փակել են եւ նրանք խաղաղ բնակիչ անվանել չեն կարող։ Ուրեմն ոչ խաղաղ բնակիչ են եւ ոչ էլ իրենց քաղաքացիության երկիրը փոխած մարդիկ։ Երկու պայմանով, որոնք անհրաժեշտ են, որպեսզի որևէ մեկը կոչվի խաղաղ բնակիչ, այդ երկու պայմաններին նրանցից ոչ մեկը չի բավարարում։ Ես պետք է ասեմ, որ ցավոք շատ ցավում եմ դրա համար, որ 90-ականներին, 80-ականներին անընդհատ խոսվում էր այն մասին, որ Ադրբեջանից դեպի Հայաստան են ուղղվել հայ փախստականների քարավանները, իսկ Հայաստանից եւ Արցախից Բաքու են գնում ուրեմն ադրբեջանցի փախստականները։ Ինչի մասին է դա խոսում։ Դա խոսում է մասին, որ 88-ին մենք չունեինք իրավական, քաղաքական այն մշակույթը, որը թույլ կտար մեզ ավելի ճիշտ գնահատել իրեր եւ երեւույթների հենց անուններով կոչել եւ բացահայտել այդ խարդավանքները եւ բացահայտել այն թաքուն թե բացահայտ հնարքները, որը Բաքուն կիրառում էր մեր դեմ խաթարելով խնդրի կերպարը, միջև որս խաթարելով խնդրի կերպարը։ Այդ կապակցությամբ ես ուզում եմ ասել, որ նամակը, որի մասին քիչ առաջ ես խոսեցի, ուրեմն ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին ուղարկված նամակում, ցեղասպանության հարցերով նրա խորհրդականին ուղարկված նամակում եւ վերջապես մյուս խորհրդականին ուղարկված նամակում եւ վերջապես կոմիսարին փախստականների գծով ուրեմն ՄԱԿ-ի կոմիսարին ուղարկված նամակում այս հանգամանքները բացատրվում են այն մանրամասնորեն եւ ամբողջ նյութը, ինչքան ես մասնակցել եմ, պետք է ասեմ, այդ նամակի ուրեմն կազմման, ասեմ, խմբագրման, ասեմ, եւ ամբողջ նյութը սարքված է մի կոնտեքստով ցույց տալ, որ Ադրբեջանը ցեղասպան պետություն է։ Ադրբեջանը ցեղասպան պետություն է, որովհետեւ մինչ օրս, տեսեք, մենք ասում ենք երկրաշարժից հետո ուրեմն ադրբեջանցիները ստացել են իրենց ավերված տների երկրաշարժի պատճառով ավերված տների համար փոխհատուցում, բայց Բաքվի շուրջ 4 միլիոն հայությունը ոչինչ չի ստացել։ Նրանցով ում հաջողվել է ինչ որ կերպ փոխանակել բնակարանը, ընդ որում անհավասար պայմաններում փոխանակել դա, որովհետև իրենց կյանքին վտանգ էր սպառնում։ Իսկ 90-ին արդեն Բաքվից տեղափոխված մազապուր ձևով միջև Կարամատույց հասած ուրեմն փախստականները, որոնց նավերով տեղափոխեցին, ուրեմն
Թուրքմենստան, նրանցից ոչ մեկը ոչ մի փոխհատուցում չի ստացել, ոչ մեկը, թողել իրենց բնակարանները ու տեղափոխվել, ուրեմն մի կերպ փրկվել, տեղափոխվելով նավերով կամ ինքնաթիռներով դարձյալ մի կերպ։ Այնպես որ անհավասար մի բան է դա, եւ ես պետք է ասեմ, որ եթե փախստական չեն, ապա ինչ պետք է հարցեցակում, թե եթե փախստական չեն, ապա ինչ կարգավիճակ ունեն նրանք։ Առաջին հերթին նրանք եղել են կռվողներ, կռվել են նրանք, կռվի մասնակիցներ են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ, այն բանից հետո երբ հռչակվել է նախ 88-ին, երբ Մարսխորհուրդը խնդրել է, միայն խնդրանքով դիմել է ադրբեջանական իշխանություններին քննարկել հարցը, նրանք սկսել են արդեն այդ շրջափակման գործողությունները, նրանք կռվողներ են եղել, առավել եւս կռվի մասնակից եւ շրջափակում կռվի տեսակ է միջազգային իրավունքի, ուրեմն շրջափակման եւ այդ ուրեմն պատերազմի մասնակիցներ են եղել հարակից շրջանի բոլոր բնակիչները, ել չեմ ասում, թե այնտեղից Բաքվից էլ եկել են այդ կռվի մասնակցելու ավելի ագրեսիվորեն տրամադրված ժողովրդական ճակատի մարդիկ, այնպես որ այդ չափանիշով նրանք չեն կարող ուրեմն կոչվել փախստական, բայց նրանք տեղափոխված պատերազմի պատճառով Բաքվի կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ սանձազերծած պատերազմի պատճառով տեղափոխված անձիկ են դրանք։ Ռուսերեն перемещенные лица։ Հիմա ես պետք է ձեզ պատմություն պատմեմ, փոքրիկ մի պատմություն, թե ինչպես Դարբնյան խորհրդաժողովում մեզ հաջողվեց հայկական, ուրեմն մենք մեզ էինք ներկայացում, բայց մենք թիմ էինք այնուամենայնիվ, որտեղ իրար հետ խորհրդակցում էինք, իրար հետ համաձայնում էինք շատ հարցերում, բազմաթիվ հարցերում, եւ այնպես մեզ հաջողվեց, որ այնտեղ ադրբեջանցի փախստականների մասին երբ իրենք խոսում էին, ստիպեցինք, որ ջնջեն եւ գրեն внутренне перемещенных։ Բայց արի ուտես, որ հայկական մամուլում տարիներ շարունակ պատտվում է ադրբեջանցի փախստականներ տերմինը, իսկ եթե հանկարծ փորձում են ուղղել, ապա ասում են տեղահանվածներ, այսինքն մի հայտարարակ բան է կատարվում, որովհետև տեղահանվածը դա բռնությամբ տեղահանվածն է։ Իսկ երբ ասում ես տեղահանված, նշանակում է հայկական կողմերը դրանց նկատմամբ գործել են բռնություն խաղաղ բնակիչների նկատմամբ, բայց նրանք խաղաղ բնակիչ չեն եղել, այլ պատերազմի մասնակից, եւ հետեւաբար բռնության գործելու մասին խոսք լինել չի կարող։ Հետեւաբար նրանք պատերազմի պատճառով բնակության տեղափոխված բնակիչներ են, ոչ թե տեղահանված։ Ես հիշում եմ այդպիսի դեպք, երբ ինձնից ուրեմն վերցրեցին հարցազրույց վերցրին, ես այդ բանը զգուշացրի, բայց լրագրողը գնաց եւ էլի գրեց տեղահանված։ Դա շատ դժվար է այդ տերմինները շուրջը ճշգրիտ մտածել, դրանցից ամեն մեկը տեղահանված է, տեղափոխված է, փախստական է, սրանք բոլորը տարբեր բովանդակություններ եւ տարբեր երանգ են հաղորդում հակամարտության կերպարին, այնպես որ մենք պետք է հաստատապես իմանանք, որ ադրբեջանցի փախստական Ադրբեջան-Ղարաբաղ հակամարտության կոնտեքստում չկա։ Եթե կա փախստական, ապա դա միայն հայն է։ Եթե կա տեղահանված, հայն է։ Եթե կա բռնության արդյունքում իր բնակության վայրը թողնված մարդ, հայն է։ Եթե կա բնակիչ, որը ոչ մի փոխհատուցում չի ստացել իր թողված ունեցվածքի համար տարիներով, տասնամյակներով կուտակած իր ունեցվածքի համար, ապա դա հայն է։ Բաքուն եղել է իր մեծ մասով, զգալի մասով հայաշունչ քաղաք, ես այնտեղ եմ սովորել բուհը, այնտեղ եմ միջնակարգ դպրոցի 5-րդ, 6-րդ, 8-րդ դասարաններում սովորել, եւ ես գիտեմ, թե ինչ է նշանակում Բաքուն, Արմենիքենդը, Զավակզալնայա եւ այլ թաղամասեր, բուն կենտրոնը, հենց ավանդական Բաքվի կենտրոնը հայաշունչ էր, եւ այդ բոլորը մնացել է Թուրքին, որովհետև հանել են բնակիչներին մահվան վտանգի տակ բռնությամբ։
Այսօր մենք սրանով կավարտենք, բայց ես ուզում եմ ամրագրման համար ավարտել իմ այս փոքրիկ զրույցը նորից հիշեցնելով ձեզ, որ Ղարաբաղյան հակամարտության համատեքստում ադրբեջանցի փախստական չկա, եթե այդպիսիք կան, դրանք միայն հայերն են եւ ինձ լսում են երևի երիտասարդներ, որոնք հաճախ են լինում տարբեր ֆորումներում եւ հանդիպում են ադրբեջանցիների հետ, ուրիշների ներկայությամբ, կազմակերպիչների ներկայությամբ, ապա նրանք պետք է այս միտքը հրաշալի ներկայացնեն բոլորին եւ համոզեն իրենց իսկ ադրբեջանցիներին, իսկ դա մեզ հաջողվել է Դարթմունյան խորհրդաժողովում, որ իրենք փախստական չունեն։ Միջև նոր հանդիպում։